Բարև ձեզ, սա օրվա թեման է, իմ այսօրվա հյուրը հանրային գործիչ Միքայել Հայրապետյանն է, բարև ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Պարոն Հայրապետյան, զրույցը սկսենք այն իրավիճակով, որ նա կա աշխարհում, աշխարհակարգ է փոխվում, նաև պետք է փաստենք, որ ամբողջ պատմության, մարդկության ընթացքում աշխարհակարգերի փոփոխությունները տեղի չեն ունենում առանց պատերազմների, նույն վիճակը նաև հիմա է, թեպետ ոչ բոլոր երկրներն են ներգրավված պատերազմական իրավիճակում, բայց մեծ մասը կամ ուղղակի կամ անուղղակիորեն մասնակցում են այս ընթացող պատերազմներին, ինչ է տեղի ունենում աշխարհում զուտ աշխարհակարգի փոփոխությունը, թե ավելի գլոբալ իրադարձություններ են կատարվում։ Շատ ճիշտ նկատեցիք, այո, առանց պատերազմների աշխարհակարգերի փոփոխություն երբևէ չի եղել, և հիմա էլ աշխարհակարգի փոփոխություն է, որովհետև հին, եթե այսպես ասեմ, կացութաձևը աշխարհակարգի այլևս չէր բավարարում նոր իրողություններին, ընդ որում նոր քաղաքակրթական իրողություններին, իսկ քաղաքակրթությունները իրենց ֆունդամենտում ունեն նաև գիտատեխնիկական հեղափոխության թռիչքներ, մարդկությունը նաև հոգեբանորեն, գաղափարապես, մտայնությամբ պատրաստ չէր, կարծեք, թե այդպիսի մեծ թռիչքի, և հիմա ցայտնոտային վիճակ է, և հիմա շատ սոսկալի են այդ փոփոխությունները, եթե ամբողջացված ասենք, այո, սա ավելին է, քան աշխարհակաղակական փոփոխությունը, սա քաղաքակրթական դիմակայություն է, հնի և նորի դիմակայություն է նաև, թեև ոչները գիտեն, թե ինչն է պետք պահել հների, որ արժեքներն են, որ անանց արժեքներ են, և թե նորերի ջատագովները, նորի ջատագովները չգիտեն, թե ինչ է այդ նորը, ինչպես մեր Թումանյանն էր ասում, հանից ընկել ենք, նորը չգիտենք, թե ինչ է եկել։ Պարոն Հայրապետյան, աշխարհակարգի փոփոխության այս ռազմական փուլը կարծես սկսվեց հենց Հայաստանից, նկատի ունեմ այս Արցախի պատերազմով, այնուհետև ռազմական իրադարձություններ սկսվեց Ուկրաինա-Ռուսաստան, այնուհետև Իսրայել-Գազա, ո՞րն է լինելու մեր տեղը, մեր դիրքը նոր փոփոխվող աշխարհում, և արդյոք մենք գնում ենք այդ փոփոխություններին Հայաստանը այս 3 տարիների ընթացքում, կամ արդյոք ունենք այն պաշարը, որպեսզի կարողանանք պահպանել մեր ինքնությունը, մեր պետականությունը նոր աշխարհակարգում։ Դարձել հրաշալի նկատեցիք, շնորհակալություն։ Այո, մեր առջև դրված խնդիրը հենց դա է, ինչ ունենք, որ կարողանանք պահել, ինչ ունենք, որ կարող ենք այդ պահվածքին ավելացնել, տեսլական ունենք, թե չունենք, և որ սկսվեց Հայաստանից, այո, ես կարծեմ, թե հենց Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ ասացի, որ սա դեռ այն գլոբալ պատերազմը չէ, որին մենք ականատես կլինենք առաջիկայում, դա նույնիսկ փոքրիկ համաշխարհային է, չէ, ինչպես կոչեցին Բալկանյան երկու պատերազմները, որոնք նախորդեցին առաջին համաշխարհային պատերազմին, այս ընդամենը անգլո-բուրական պատերազմն էր, հա, մեր Արցախյանը, և դեռ հետոն ցույց կտա Արցախյան պատերազմում մեր կորուստները ավելի շատ էին, թե այդպիսի կարող էին լինել, եթե խնդիրը թեկուզ այսպիսի ողբերգական հանգրվանի հասած չլիներ, այսինքն Իրանի սահմանը մեր ուժերն էին հսկելու, ինչպես հսկում էին Հորադիզից մինչև Մեղրի, թե դա ադրբեջանական պատասխանատվության, իսկ եթե ավելի լայն նայենք, թյուրքական պատասխանատվության տակ է լինելու, այստեղ լուրջ քաղաքակրթություններ են բախվել, և նույնիսկ ենթաքաղաքակրթություններ են բախվել, այստեղ տեսեք, երկու տեղում էլ թուրքական իշխանություններ են, և Իրանում, և թյուրքական, ոչ թուրքական, հա, Իրանը, ի դեպ, 600-ական թվականներից ի վեր չի ունեցել որևէ իրանցի առաջնորդ, բոլորը թյուրքական ծագմամբ են եղել, մասամբ նաև քրդեր և մասամբ արաբներ, նրանց տարանջատողը Շիա և Սունի դավանանքներն են, որքանով դրանք դերակատարություն կունենան առաջիկայում, մենք դա չգիտենք, մենք գիտենք միայն, որ բոլշևիկյան հեղափոխությունը կասեցրեց մեծ մերձավոր արևելքում քարտեզագրումը, և թուրքիային նոր ֆունկցիա վերապահվեց սովետական միության կամ սովետական Ռուսաստանի ՆԱՏՕ-ի համար, հիմա սովետական միությունը չկա,
Ռուսաստանը փորձում է դերակատարությունը ստանձնել եւ դարձյալ Լենինի նման մեկ ուրիշ Վլադիմիր, հա, Պուտինը Թուրքիայի հետ սեպարատ որոշել Արաֆային Կովկասի ճակատագիրը։ Կներեք, որ ես հենց հատկապես մեզ վրա եմ դերում, ինչու, որովհետեւ մեր շապիկը երևի մեր մարմնին ավելի մոտ է եւ Ուկրաինային ինչ էլ որ կատարվի, որքան էլ ցավալի, մեզ դա այնքան ցավ չի պատճառում, որքան այն ինչ տեղ ունեցավ Արցախում եւ դեռ ինչի մենք կարող ենք ականապես լինել, եթե խոհեմ չգտնվենք։ Նրա համար ուրի կիզակետը կամ կենտրոնացումը կատարենք մեր տարածաշրջանի վրա։ Թուրքիայի խնդիրը արկախված է մնացել։ Մենք որոշ փաստեր ինչ-որ չենք ուզում ուշադրության առնել։ Օրինակ ասենք միջազգային հետազոտողներ, հա, նրանք մշտապես նշել են, որ թուրքական բնակչության հսկայական երկիր է, հա, 80 միլիոնից ավելի բնակչության։ Ընդհանրապես բնակչության 5%-ի մեջ է թուրքական դենթը, թուրքական արյուն։ Հիշում եք, մի քանի տարի առաջ շատ թերթեր գրեցին, որ մեկը ինքնասպան էր եղել, մի թուրք նացիոնալիստ երիտասարդ, երբ որ արխիվները կար ժամանակով թուրքական արխիվներ, Թուրքիայի արխիվները բացվել էին, ինքը տեսել էր, որ ինքը ծակման փայ է եւ այդ անպատվությանը չդիմանալով ինքնասպանություն էր գործել։ Ընդհանրապես 17%-ն է, թեկուզ 5%-ն ունի թուրքական արյուն կամ դենթը, բայց 17%-ն է, որ իրեն Թուրքիա համարում։ Մի զգալի մասը քրդերի հարցում կարծեք թե պրոբլեմ չկա, նույնիսկ քրդացած հայերն են իրենց քուրդ համարում, բայց մնացյալ մեծ զանգվածը ինքնության ճգնաժամ ունի։ Դրանից արդյոք կհապաղեն օգտվել թե իրանական շիա ղեկավարները, թե արևմուտքը, որ տարածաշրջանում հեգեմոնիայի խնդիր է փորձում լուծել։ Ռուսաստանն այլևս իր առաքելությունից հրաժարվել է, եթե ժամանակին Ռուսաստանի համար Կովկասը, մասնավորապես Հյուսային Կովկասից այս կողմ, Լեռնաշղթայից այս կողմ, այսինքն Անդր Կովկաս, ինչպես իրենք էին ասում, կամ Հարավային Կովկաս, իրենց համար ընդհանրապես պլացդարմ էր տաք ջրեր դուրս գալու համար, երկու թևով, միջերկրական ծով եւ Պարսից ծոցը դուրս գալու համար, ապա Ռուսաստանը ինքնաշատրաֆ հասկանում է, որ այլևս դա չի կարողանալ, այլևս Ստամբուլին ցարգրած չեն ասում իրենք, նույնիսկ լեզվամտածողության մեջ փոփոխությունը կատարված է, բայց նշանակությունն արդյոք կորցրել է Ռուսաստանի համար, թե նոր նշանակություն է ձեռք բերել։ Ռուսաստանն իր պատմական առաքելությունից է նույնիսկ հրաժարվում, բայց սա մի քիչ հետո անդրադառնանք, իսկ շատ ավելի կարևոր է, որ Ռուսաստանը Հարավային Կովկասում հենակետ ունենալով ինքը պահպանում է իր Ռոստովի մարզը, օրինակ։ Հենակետ մեզ նկատի ունի։ Հենակետ ամբողջ դեռ խաղն էլ ավարտված չէ, իրոք միայն միակ ռազմաբազան Հայաստանում է, բայց ոչ խաղն ավարտված չէ, մենք չգիտենք թե ինչ պատուհաններ դեռ Ռուսաստանը կբերի Վրաստանի գլխին եւ ոչ շատ ավելի հետաքրքիր է Ադրբեջանի գլխին, որովհետեւ կենսական նշանակություն ունի իր համար։ Արևմուտքը կարող է եւս 70 տարով հետաձգել, ինչպես որ հետաձգեց Սևրի դաշնագրից հետո այս տարածաշրջանի վերակարտեզագրումը։ Մենք գիտենք, որ Լոզանի դաշնագրով ամենևին էլ Թուրքիայի արևելյան սահմանները գծված չեն եւ հաստատված չեն։ Դրանք Ապուրինի պայմանագրով չճանաչված երկու պետությունների ղեկավարներ արեցին, Լենինը եւ Աթաթյուրքը։ Այն ժամանակ ոչ մեկի իշխանությունը ճանաչված չէր, Թուրքիայում փորձում նստած իշխանություններ ճանաչված, իսկ այնտեղ վտարանդի իշխանություններ ճանաչված, հա, Ռուսաստանի համար, որ վտարանդի էր դարձել։ Այնպես որ կարող են իրենք հետաձգած լինել այդ խնդրի, այլ գուցե կհետաձգեն, իսկ մեզ այդ հետաձգումները կապվի խաղ մկան մահա, մեզ համար կարող է կենսական նշանակություն ունենալ եւ չեմ կասկածում, որ կենսական նշանակություն կունենա։ Դրա համար բացառիկ աչալրջություն է պետք մեզ, խոհեմություն է պետք եւ ոչ թե բաթի մաստով չեմ ասում, էմոցիաներն ընդհանրապես շատ լավ բան են եւ առաջնորդող բան են, բայց սրված էմոցիաների չտրվենք մենք, մանավանդ որ 100-ամյա, 200-ամյա թունավորված էմոցիաներ են մեր էմոցիաները, մեզ սրսկել են ինչ որ բաներ եւ մենք մտել ենք ինչ որ կաղապարների մեջ։ Դրա համար մենք պիտի հասկանանք, որ Ռուսաստանի համար սա կենսական տարածք է, արևմուտքի համար կարող է մի 5 րոպե շուտ լինել, մի 5 րոպե ուշ լինել, բայց Ռուսաստանում տեկտոնիկ փոփոխություն է կատարվում։ Ամբողջ պատմության ընթացքում չէր եղել, որ Ռուսաստանն իր պատմական առաքելությունից հրաժարվեր, այսինքն արևելքի սահմանապահը լիներ
հունահռոմեական կամ արևմտյան կամ քրիստոնեական, ինչպես կուզեք անվանեք, բոլոր ձևերով էլ անվանում են գիտական գրականության մեջ, այդ քաղաքակրթության համար ինքը ընդամենը արևելյան սահմանապահ էր, Չինաստանի ու Մոնղոլիայի սահմանապահող, դեպի Ճապոնիա գնացող, այլապես տեսեք ամբողջ աշխարհը, կաթոլիկ աշխարհը, Վատիկանն ասենք, հա, կամ անգլոսաքս աշխարհը, ինչպես հիմա ռուսներն են սիրում ասել, դրույքը կատարեց շվեդների վրա, շվեդներն իրենց չարդարացրին, Ռեջպոսպոլիտայի վրա մինչ այդ նրանք չարդարացրին, ռուսներն արդարացրին, գնացին մինչև Ախոտի ծով հասան, մինչև Կամչատկա ու Սախալին հասան, հիմա հանկարծ կտրուկ շրջադարձ է կատարվում, և ռուսներն ասում են, չէ, մեր ինքնությունը ոնց որ թե արևելյան է, եթե Պուտինի էքսկուրսներին հետևում եք, ինքը հենց այդպես էլ նշում է, գուցե մենք ուրիշ ենք, մենք արևմուտքն է մեր թշնամի, սա նույնիսկ վերադարձ չէ դեպի սովետական միության այն զզվելի գաղափարախոսական բանը, թե փթով մեխով արևմուտք, այնտեղ գոնե պատճառաբանում էին սոցիալական կացութաձևերի տարբերությամբ, հիմա սոցիալական կացութաձևերի մասին չէ խոսք, այլ քաղաքակրթական, իրենք կնշանակի, որ նույնպես ինքնության ճգնաժամի մեջ են ռուսները, ես պատկերացնում եմ, եթե հանկարծ այնտեղ մի փոթորիկ եղավ, այսօր որ ասում են 140 միլիոն, 150 միլիոն, այնտեղ մի 7-8 միլիոն մարդ իրեն ռուսը անվանելու է, թե չի անվանելու, այնպես որ մենք շատ լուրջ բախման, չէ ասի կիզակետում, բայց եզրագծում հայտնված ենք, և չգիտեմ Ռուսաստանի ներուժը որքան է հերիք անելու, որ իր պատմական առաքելությունից շեղվելով արևելյան սահմանապահ լինելու իր քաղաքակրթության համար, հիմա այսպիսի լկտիությունները կարողանա շարունակել, իսկ դա լկտիություն էր, գիտեք, Ղրիմից մի քանի անգամ, 3 անգամ, ավելի մեծ տարածքներ Չինաստանին արդեն իսկ զիջել է վերջին մի քանի տարվա ընթացքում այդ իրեն հերուսական համարող ԿԳԲ-շնիկ Պուտինը։ Պարոն Հարապետյան, տեսեք, մենք բազմաթիվ թելերով անկախությունից հետո կապվել ենք, ինքներս մեզ կապեցինք Ռուսաստանի հետ, թե ոնց վարվեց Ռուսաստանը մեր հետ, իրենք գիտեն արդեն բոլորը, վարվեց այնպես, ինչպես 100 տարի առաջ, ինչպես դրանից հետո, ինչ կարող ենք անել և ինչ պետք է անենք, որպեսզի ռուսական այդ ինքնության տեղաշարժերի փլատակների կամ տակը չմնալու, չհայտնվելու համար, արդյոք կարիք կա դաշնակցի փոփոխության, ինչպես հիմա ասում են շատերը, որ դեպի արևմուտք, մեր տեղը արևմուտքն է, թե շարունակելու ենք Ռուսաստանի հետ մեր գործակցությունը ուղղակի այլ հարթության պարտ։ Ռուսաստանն ինքը, թեկուզ մեծ կայսրություն, եթե Ռուսաստանին ճիշտ ճանաչենք, նրա հզոր մշակույթը ճիշտ ճանաչենք, ինքը սուբցիվիլիզացիա է, ենթակաղաքակրթություն է, ընդ որում արևմտյան քաղաքակրթության կամ քրիստոնեական քաղաքակրթության ներսում, ուրիշ բան, որ ինքը խոտոր զավակ է, վատ զավակ է և ծնովի դեմ պատերազմ է հայտարարել, ինչպես մեր արտավազդը, Արտաշեսին ասաց, հայր, դու գնացիր, և քեզ հետ տարար ամբողջ երկիրը, ես ինչպես այս ավերակներին թագավորեմ, հա, տապստամբեց, ինչպես օրինակ Սատանան Աստծո դեմ, հրեշտակապետը Աստծո դեմ, հա, այ մոտավորապես այսպիսի վիճակ է Ռուսաստանի համար, մենք պիտի փորձենք հասկանալ նրա անկանխատեսելությունը, ինչպես իրենք էին ասում, մտքով չես կարող ըմբռնել Ռուսաստանը, հա, իսկ մեր Լեոն ասում էր, ռուս կազակն իր ամեհության մեջ շատ ավելի մոլեգին է, քան վայրենի թուրքը, այնպես որ մենք ամեն ինչ պիտի փորձենք հաշվարկել, եթե հարցադրում նայն է, թե մենք ինչ պիտի անենք, պիտի հասկանանք, որ երաշերտ է ամեն բան, ներքևում է միայն նյութական, այս որ հիմա ասում են մեր բանակը զինում ենք, դա շատ կարևոր է, մենք զույգ աչք ունենք, մեկը պետք է մեր բանակը լինի և մյուսը մեր կրթությունը, չնայած մենք դրած փորփրում ենք երկուսն էլ, մենք մեր աչքերը հանում ենք, բայց ասում ենք, զինում ենք, Հնդկաստանից ենք բերում, չգիտեմ որտեղ, շատ բաներ էլ գուցե չեն ասում և անում են, վստահ չեմ անում են կամ չեն անում, բայց այնքան այդ նյութական շերտը, ստորին շերտը չէ կարևոր, որքան դրանից վերև մեր մտավոր շերտը և մեր հոգևոր շերտը, մենք ինչ մտավոր և հոգևոր պաշարով ենք այս համաշխարային փոթորկի դեմ կանգնելու։ Բավական նվազ սուղ պաշարով։ Գիտեք, մեր Թումանյանը հրաշքի հրապարակախոսական հոդված ունի, երկու էջ ընդամենը, այդ ձեր լսարանին խնդրեի, որ 3-4 րոպե տրամադրեին այդ մեկ թերթը կարդային, վերնագիրը անկեղծ չենք,
ասում է ժողովուրդներն իրենց պաշարով հրաապարակ են դուրս ելել։ Հիմա էլ այո, ժողովուրդներն իրենց պաշարով հրաապարակ են դուրս եկել։ Այդ պաշարի մեջ առաջին հերթին ոչ թե թռչող անօթաչուներն են, իդեպ Ադրբեջանն ինքը չէ, որ արտադրում է այդ անօթաչուները, այլ կարողանում է ձեռք բերել, այսինքն այն մտավոր պաշարն ունի, որ գիտի ումից ձեռք բերի։ Ինչու մենք դա չկարողացանք անել, ինչու մեր լուսաոքի գեներալը, ասենք Սարյան, հա, Սարյան, ասում է դրանք ինչ է, որ երկար թռչում են, էլ կկրակեն, կընկնեն, ինչու մենք մտնենք կամ ավելի մեկ լևել են կողմ գնանք, ինչու մենք մտնենք իրենց խաղի տրամաբանության մեջ, թե որոշողը լինելու է հենց անօթաչու թռչող սարքերը, ռոբոտներ են լինելու։ Գուցե հաջորդ պատերազմը ոչ թե ինչպես առաջինի, երկրորդի համար էին ասում, չէ, օթի պատերազմ, տանկեր, առաջինը տանկերի պատերազմ, երկրորդը օթերի, երկրորդ համաշխարհային օթային պատերազմ, գուցե հիմա կենսաբանական պատերազմ է լինելու, մենք որքանով ենք դրան պատրաստ։ Այս որ Երևանում այսպիսի ամեն սանտիմետրի վրա երկնաքերեր են սարքում, մենք ունենք այդքան ապաստարաններ, գուցե մեզ պետք է լինելու 2-3 օր ապաստարաններում լինել և հետո հետագա ճախրանքին գնալ, նվաճումներին գնալ, թե մենք ուղղակի այնպես հենց եսավի նման հենց այնպես տուրն ենք տալու մեր ժողովրդին։ Ինչի համար է այն հայրենիք, ինչի համար է այն պետականությունը, եթե չկա մարդ այնտեղ ապրող։ Գիտեք, հենց այդ սույն տրամաբանությամբ էլ մեզ են նայում դրսից, ասում են, եթե մեզ համար ինչ տարբերություն, Դավիվանքում վայրենի հայն է, թե վայրենի ադրբեջանցին, մենք ժողովուրդները և անձինք ամեն վարկյան քննության առջև են, մենք պիտի քննությունը հանձնենք, որ մենք վայրենին չենք, մենք այն նույն հայն ենք, ինչի մասին Լորենս Արաբիացին ասում էր, Թոմաս Էդվարդ Լորենս, այդպիսի մի հարցազրույցում էր 19 թվականին տված, մեծագույն մեկը, որի մասին Հոլիվուդը ֆիլմեր է նկարել, հա, մենք այդ ճանաչողությունը պիտի ունենանք, լավ, մենք ինչն ենք, ինչ ենք ուզում և ինչ պրոյեկտ կարող ենք առաջարկել աշխարհին, որը չեմ ասում, թե կփոփոխի իր մեծ պլանը, բայց երանգային սրբագրումներ գուցե կկատարի, իսկ երանգայինը մեզ համար կարող է լինել ճակատագրական, ինչպես օրինակ խոսքը Գորիս Կապան ճանապարհի մասին է, ընդամենը մի քանի 140 մետր, բայց դա ստրատեգիական է մեզ համար, ամերիկացու համար, ռուսի համար, ֆրանսիացու, ավստրալացու համար, սովորական տարածքներ են, ինչի մենք լուրջ պրոբլեմ ունենք, տեսեք, ասի մենք երկու աչքի լույս ունենք, մեկը մեր կրթական համակարգն է, թե մենք ինչ արժեքների վրա ենք կրթում մեր սերունդներին, մենք այսպիսի մանիպուլյատիվ բաների, որ միևնույն այսպես էլ պիտի լիներ, գիտեք, դա նախնադարին, այսինքն նախապատմության հաջորդող պատմության առաջին փուլն է, հիշեցնում, երբ որ հին հունական ողբերգությունների առաջին ողբերգությունները այս սցենարով էին, թե աստվածները գրում են մարդկանց ճակատագրերը և դրա դեմ ոչինչ անել հնարավոր չէ և կյանքը ողբերգություն է, բայց դրանից հետո մարդկությունն ուր հասավ, եկավ, ասավ, մինչև Նիցշե ասաց, աստված մեռել է, մենք մնացել ենք, չեմ ասում, թե աստված մեռել է, ուզում եմ ասել, թե ինչպիսի էվոլյուցիոն փուլերի միջով անցավ, մենք մնացել ենք այն հին և դեռ հերիք չի, մենք այդքան տխմար ենք, դեռ խեր ժողովրդին էլ քարոզում ենք, թե գիտեք, ալնելու բանը պատի ալնի, այդ սոսկալի բան, այդպիսի ողորմելի ասույթներ մենք շատ ունենք, ոչ ուժերներն իրենք են կերտում պատմությունը, պատմությունն իր ողբերգական դրվագներով կրկնվում է միայն տխմարների համար, ուժերներն այն կերտում են և ոչ թե թույլ են տալիս կրկնվելու։ Պարոն Հայրապետյան, վերադառնանք մեր իրական նաև խնդիրներին, այսօր Հայաստանը փորձում է խաղաղության համաձայնագրի հասնել, փորձում է այնուամենայնիվ ձգտել, որպեսզի գոնե մեզ համար երկարատև խաղաղություն ապահովի տարածաշրջանում, սակայն մենք գիտենք, որ մեր հարևանները, առնվազն երկուսը նման մտադրություններ չունեն, դուք որքանով եք ռեալ համարում խաղաղության համաձայնագրի ստորագրում և ընդհանրապես Ադրբեջանի հետ լեզու գտնելը ոնց է ստացվելու։ Որ լեզու գտնելու են երբևէ, դա խնդիր չէ, գուցե 10 տարի հետո կամ 20 տարի հետո, գուցե 2 տարի հետո, չգիտեմ, դուք պատկերացնում եք Ստալինգրադի ճակատամարտի ժամանակ խաղության պայմանագրի մասին խոսեին Ստալինը կամ Հիտլերը, կան լուրջ է ուղղակի, ինչպես կարելի է մեր գիտակցությունները մանիպուլացնել, դրա ժամանակը չէ, ինչպես որ օրինակ ասենք մարտ ամսին դեռ ծիրան ուտելու ժամանակը չէ, էլ ցոգոլել չի նույնիսկ,
չի կարելի էսպես վարվել, չի կարելի ժողովրդին խաբել։ Բայց մենք պատերազմելու նաև ռեսուրս չունենք էստեղ։ Իսկով ասած, որ ռեսուրս չունենք, ռեսուրսն արդյոք կարծում եք միայն սվիններն են, բացարձակապես ոչ։ Ռեսուրսը նաև միտքը, եւ եթե մինչեւ այսօր կասեցված է այդ պատերազմյան շրջանում, այն ողբերգական հայտարարությունից հետո մինչեւ այսօր լայնամասշտաբ բախումներ չան եղել, լայնամասշտաբ պատերազմ չի եղել Հայաստանի սահմանում գոնե միջազգային օրենք ճանաչված սահմանին, ապա դա ամենևին էլ մեր ռեսուրսների, եթե բանակնակատի ունենք, զսպի չանգամանքը չի եղել, դրա շնորհիվ չի որ եղել է, Բլինքենի մի հատ զանգն է եղել, Մակրոնի մի արտահայտությունը, Ռուսաստանի դեմ արված որոշակի քայլերը, այնպես որ մենք երբ որ ասում ենք ռեսուրս պաշար ենք ասում միայն այս ներքևի ստորին, մակարդակի նյութը չպիտի հասկանանք, մենք շատ ավելի լուրջ պաշարներ ունենք, եւ այդ լուրջ պաշարները բանականությունն ու ոգեղենությունն են, կարող ենք սրանց վրա դրույք կատարել, որովհետեւ միևնույնն է, եթե մտանք այս դաշտը, նյութականի դաշտը, մենք պարտված ենք ամեն դեպքում, ինչու, որովհետեւ ստանդարտ վիճակներում, ստանդարտ օրենքներով մենք թույլ ենք։ Միստր Ալեքսանդր Մակեդոնացին Գավգամելային 5 անգամ ավելի պակաս զորք ուներ եւ շատ ավելի վատ զինվածություն ուներ, քան Դարեհի բանակներ, բայց փառայ խախտանակ տարավ, կործանեց Աքեմենյանների կայսրությունը, եւ եթե ինքն էլ մտածեց, որ մենք քիչ ենք, չենք կարողանալու դիմանալ, ամենևին որևէ նմանչման չէր գնալ, եթե ինքն էլ մտածել, որ Գորդիոսի հանգույցը պետք է նստել եւ ժամերով փորփրել եւ ոչ թե մեկ հարվածով կտրել, աշխարհակալ չէր դառնալ։ Բան Հարեփեցյան, տեսեք, գոնե այս փուլում մեզ համար արևի ավելի խիստ կարևոր է այս եղածը պահպանելու մասին մտածել, հետո նոր մենք դարեր շարունակ միշտ մտածել ենք, փորձել ենք հետ բերել կամ պահպանել կամ խոսել այն մի տարածքի մասին, որը շատ վաղուցվանից գոյություն չի ունեցել ֆիզիկապես մեր համար։ Այո, գոնե այս մեր ունեցածը պահելը ավելի առաջնային չի, այս բնականաբար առաջնայինը, հիմնականը, գլխավորը եղածը պահելն է, բայց եղածը պահելու համար երազը պետք ունենալ, չերազով ժողովուրդները անհետանում են պատմության թատերաբեմից։ Ես չեմ ասում, թե մեր երազը մղձավանջի վերածենք, ապուշ-ապուշ երգենք, թե Ստամբուլը պիտի դառնա արյան ծով, այնքան ասացինք, մինչև բումերանգով եկավ խփեց մեզ եւ մեր վանը, մեր սասունը, մեր ալաշկերտը դարձան արյան ծով, խոսքը դրա մասին չէ, այլ երազի մասին, լավ, մենք ինչ ենք ուզում, ինչով ենք համոզում աշխարհին, որ մենք ավելի նպատակահարմար ենք, մեր տեսակը ավելի նպատակահարմար է այստեղ, որոշակի դերակատարություն ունի, որը չի կարող ուրիշ որևէ մեկը կատարել, քան օրինակ ասենք ադրբեջանցիները, իրենք շատ լավ նավթ են արցունանում, թող գնան նավթ արցունահանեն, մենք ինչն ենք անում, Չինաստանը տեսեք մինչև հիմա ինքն իրեն ճաղում է, դարձել է աշխարհի համար մի հատ արտադրամաս, չէ, ամենտեղ չինական ապրանքներ են, Ամերիկայում, բանա, երևի մենակ Գերմանիայում են քիչ, բայց չի կարողանում որևէ բան տալ մարդկությանը, այն շերամի ողջից հետո ոչինչ չի տվել մարդկությանը, ընդամենը գողացել է, իր ֆունկցիան հենց այդ գողանալը եւ արտադրելն է մրջունի նման, օրական մեկ բուրգ բրինձ ուտելով։ Ռուսներին ռադիո հայտնաբերելն էր, ռուսներին սահմանապահ լինելն էր, ամեն մեկն իր առաքելությունն ունի, այնպես չի, որ մեկը մյուսից լավն է կամ վատն է, ինչպես որ մենք կենթանի օրգանիզմ ենք, այդպես էլ մարդկությունն է կենթանի օրգանիզմ, դուք չեք կարող ասել ձեր ձեռքն է ավելի կարևոր, ձեր ականջը, ձեր կիթը, ձեր վերանը, դրանք բոլորը մեզ համար թանկ են, որն էլ ցավի, որն էլ հիվանդանա, մենք փորձենք բուժել դա, հիմա մենք ինչու վիրավոր եւ անդամալույց որևէ օրգանի նմանվենք, չէ՞ որ դրանք կտրվում եւ դեն են նետվում, ինչպես քաղցկեղային ուղուցքները, ինչպես մեր եղունգները, որ հեչել քաղցկեղային չեն, բայց մենք կտրվում եւ դեռ ենք նետում ժամանակ առ ժամանակ, մենք հիմա ավելորդ ենք, թե ոչ, որն է մեր դերակատարությունը մարդկության ընդհանուր օրգանիզմի մեջ, սա մենք չենք կարողացել մինչև հիմա հստակ սրա համար պատասխան գտնել, մեր չարենցը գտել էր, ինձ թվում է, երևի հայ վերջին հանճարը, հա, որ ասում էր, եւ այն սրտին, որ իր խորքում սիրո երկեր ունի ուսեր, ես այն սրտին դրախտային մրգերի բախ պիտի ասեմ, մենք գուցե սրտի ֆունկցիա պիտի վերցնենք, որովհետեւ կարծեք, թե որևէ բան, ինչ դուք հիմա կասեք, որ մենք աշխարհին տվել ենք, բոլորը սրտի արտադրանքներ են,
հոգևոր ոլորտի, այս վերին ոլորտի կամ բանական ոլորտի դրանից մեկ ոլորտներ կա, դրա արտադրանքներ են։ Մենք դուդուկ ենք տվել գուցե, մենք գուցե տվել ենք Արամ Խաչատրյանի երաժշտությունը, մենք տվել ենք Կամարի գյուտը գուցե, աստղադիտարան ենք տվել, ինչու Վիկտոր Համբարձումյանի մեծ տեսլականով, երազով, որը մղձավան չէր, այլ երազ էր, հա, կարող էր մի տարածքում, որտեղ լրիվ անհնարին պիտի լիներ 2.5 միլիոնից ավելի մարդ պահելը, մարդը գրեթե 4 միլիոն էր հասցրել, ինչու, որովհետև փոքրիկ մի տարածքում գիտահետազոտական ինստիտուտներում նստած ավելի շատ մարդիկ էին արտադրում և նրանց արտադրանքը շոշափելի չէր։ Մենք չենք կարող տեսնել շոշափել, որովհետև մտքի արտադրանք էին դրանք։ Ես վախենում եմ այս իշխանություններից, ես չգիտեմ, ձեր ալիքի իշխանական է կամ հակայի իշխանական է, իհարկե ասեք, որ ազատ է։ Բայց տեսեք, ես սարսափում եմ, հիշում եմ, դեռ պատերազմն էլ չկար, այս իշխանության դեմքերից մեկը, որ բարձրացրել էր իր աշխատողների, հարկային էր, այո, թե մաքսային էր, աշխատավարձերը բարձրացրել էր, ասում էր, յուրաքանչյուր իր աշխատանքի չափով ինչքան շահույթ է բերել, այդքանով պիտի բարձրացվի նրա աշխատավարձը։ Դուք կարող եք ինձ բացատրել, իմ ուսուցչիս կամ դասախոսիս աշխատավարձը ինչով կարող են չափել։ Նիկոլենք պիտի ինչ-որ հանձնաժողովներ կազմեն, չէ՞ որ դա նյութական չէ, դրա համար եմ ասում, մենք նյութից մի կլաս վերև պիտի բարձրանանք, եթե էստեղ մնացինք, մենք չարաչար պարտվելու ենք, սա հասկացել է Ալիևը, օրինակ, ԿԳԲ-ի գեներալ գնդապետի զավակը հասկացել է դա, ասում է, ես ադրբեջանցիներին կբերեմ թող Հայաստանում ապրել, և նրանք կգան ապրելու, գիտեք, եթե հանկարծ այդպեսի մի բան արավ, իրենք կգան, բայց էստեղից որևէ մեկը չի գնալու այնտեղ ապրելու։ Գետաշենը մենք կորցրել ենք, եթե երբևէ մենք Գետաշենը անենք հակասող ենթադրություն, եթե երբևէ վերցնենք, որևէ գետաշենցի չէ, որ գնալու այնտեղ ապրելու։ Գնան արցախցիները հետ ձեր կարծիքով։ Քանի դեռ տաք վիճակ է, դեռ կարոտը չի մարել, իհարկե կգնան։ Հիմա որոշ չափով կգնան, շատ քիչ։ Հիմա դուք պատկերացնում եք, թալինցիներին ասեք գնացեք Սասունում ապրելու, բայց նրանց խրոխտ երկեր են երկում Սասունցիների, իմ ընկերներն են, ես գիտեմ, չեն գնալու ապրելու, որով թեկուզ երկում են, և չենք փոխվի, թեկուզ 5 դար էլ ասնում, և Թալինը մեր Սասունին չի հասնի, երկիս տողեր ասացի ես, կերկեն Թալինը Սասունին չի հասնի, բայց մեր մեզ ասում չեն գնա, այսինքն ժամանակի խնդիր կա, օրինակ եթե մենք կարողանայինք մի փոքրել երկարաձգել, մեզնով առած լինել Արցախը և Արցախի հարակից տարածքները, որ 94-93 թվականների մամուլում որևէ մեկը ազատագրված չէր, ասում, ես այդ մեղքը գործել եմ առաջինը, ես եմ իմ խմբագրած թերթում գրել ոչ թե գրավյալ, այլ ազատագրյալ, այդ տարածքները, եթե մենք երկու սերունդը 24-25 տարի է, երկու սերունդ կարողանայինք պահել, այնտեղ վերադարձող ադրբեջանցիների քիթիվ է կրիտիկական շեմից ներքև էր լինել, թե կուզ մինչև հիմա էլ չեն լսնում, ինչու չեն լսնում, մենք սենց հարցին պիտի կարողանանք պատասխանել, թե չէ, ընկել ենք Հնդկաստանից եկավ, թե չէ, պետական գաղտնիքներ բացենք, ռուսներին 400 միլիոն էինք տվել տակովն արեցին, թե 200 միլիոն էինք տվել տակովն արեցին, գուցե եվ կարևոր են, բայց դրանք էպիզոդիկ բաներ է, շենքը, որ սարքում են, առաջներին հիմքն են դնում, մենք հիմքից ենք խախուտ, նորից Թումանյանի անկեղծ չենքը կխնդրեի, որ ձեր լսարանը կարդար։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ զրուցակիցը հանրային գործիչ Միքայել Հայրապետյանն էր, կհանդիպենք առայժմ։